Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել Թայմ հանդեսին, որում պատասխանել է Լեռնային Ղարաբաղի սահմանագոտում Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմական գործողությունների, Թուրքիայի կողմից տարածաշրջան ահաբեկչական խմբավորումներ տեղափոխելու հետ կապված հարցերի։ Ստորև ներկայացնում ենք հարցազրույցի մասին հոդվածը։ Թայմի հետ հարցազրույցում Վարչապետ Փաշինյանը վերստին մեղադրանքներ հնչեցրեց առ այն, որ Թուրքիան արդեն իսկ ռազմական միջամտություն է իրականացնում հոգուտ Ադրբեջանի, պնդելով, որ նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը պայքարում է տարածաշրջանում իր ազդեցությունն ընդլայնելու համար։ Հայաստանն ու Ղարաբաղը դարձել են քաղաքակրթական առաջնագիծ։ Հոկտեմբերի 2-ին Թայմի հետ հեռախոսազրույցում ասաց Փաշինյանը, մեղադրելով Էրդողանին ի աջակցություն Ադրբեջանի տարածաշրջան 1500-ից 2000 սիրիացի ահաբեկիչներ ուղարկելու մեջ։ Վկայակոչելով Թուրքիայի ռազմական ներխուժումները Սիրիա, Լիբիա, ինչպես նաև միջերկրական ծովի արևելյան հատվածում Թուրքիայի արջակատումը Հունաստանի հետ, Փաշինյանն ասաց. Թուրքիայի գործողությունները ոչ այլ ինչ են, քան փորձեր ուղված Օսմանյան կայսրության վերականգնմանը։ Հարցին, թե չի կարծում արդյոք, որ հակամարտության նախաշեմին իր կատարած գործողություններով նա սադրեց Ադրբեջանին, Փաշինյանը պատասխանեց, որ իշխանության գալուն պես նա պատմական կոչ արեց, առաջարկելով հակամարտության լուծման նոր բանաձև, որը պետք է բավարարեր ինչպես ադրբեջանցիներին, այնպես էլ հայերին։ Ըստ նրա, իր հետագա հայտարարություններն արվել են ի պատասխան Ալիևի մաքսիմալիստական դիրքորոշման։ Փաշինյանն ասաց, որպես զինադադարի պայման Հայաստանը պնդում է, որ Թուրքիան դադարեցնի իր ներգրավվածությունը և դուրս բերի կամ չեզոքացնի վարձկաններին ու ահաբեկիչներին։ Նա պնդում էր, որ վարձկաններն ադրբեջանական գյուղերում հալածում են մարդկանց և թալանում ալկոհոլ վաճառող խանութները, պահանջելով, որ նրանք հետևեն շարիաթի օրենքներին։ Ըստ Փաշինյանի, ներկայումս Ադրբեջանում կան 1500-ից 2000 ահաբեկիչներ։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական լուծմանը դեռևս շատ կա, սակայն այժմ անհրաժեշտ է անհապաղ դադարեցնել կրակը, հայտարարել է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը, մեկնաբանելով հակամարտության սրումը։ Պուտինը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցողը ողբերգություն է անվանել, մարդիկ են զոհվում, հուսով ենք, որ մոտ ժամանակներս հակամարտությունը կդադարի, ասել է Պուտինը։ Նա ընդգծել է, որ Հայաստանի ղեկավարությունը դաշնակցային պարտավորությունների կատարման վերաբերյալ հարցեր չունի Մոսկվային։ Մեր զրուցակիցն է փաստաբան միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ազարյանը։ Նախորդին ՄԵԴ-ը բավարարել է Հայաստանի Հանրապետության կառավարության պահանջը և միջանկյալ միջոց կիրառել Թուրքիայի նկատմամբ։ Ըստ այդ որոշման դատարանը կոչ է անում ուղղակի կամ անուղղակի ներգրավված բոլոր երկրներին, այդ թվում Թուրքիայի զերծ մնալ քաղաքացիական բնակչության կոնվենցիայով պաշտպանվող իրավունքները խախտելուց։ Ինչ ազդեցություն սա կարող է ունենալ իրադարձությունների ընթացքի վրա։ Տեսեք, այդտեղ ասվում է, որ վերահաստատում են սեպտեմբերի 29-ի որոշումը, այսինքն երեկվա որոշումը կայացվել է սեպտեմբերի 29-ի որոշման կոնտեքստում։ Ստացվում է, որ ՄԵԴ-ը Ադրբեջանի և Թուրքիայի դիտարկում է որպես նույն հակամարտության մասնակիցներ։ Ընդ որում հաշվի առնենք, որ դիմողը Հայաստանն է, ճիշտ է, դատարանը ձևական առումով կոչ է անում բոլոր երկրներին, բայց ակնհայտորեն թիրախավորում է Թուրքիային։ Սա պարտադիր նշանակության որոշում է, ինչը նշանակում է, որ Հայաստանը ստանում է հնարավորություն շարունակ պահանջատեր լինելու, շարունակ նոր փաստեր ներկայացնելու և դատարանից հայցելու շարունակական որոշումը Թուրքիայի դեմ։ Այդ թվում նաև որոշում, որ Թուրքիան չի ենթարկվում այդ պահանջին, հաշվի առեք, որ շատ ավելի դժվար է ապացուցել Թուրքիայի մասնակցությունն այդ հակամարտությանը, քան Ադրբեջանի։ Այստեղ պետք է իսկապես դրվատանքի խոսքեր հղել այն մասնագետներին, որոնք աշխատել են այս հարցի վրա։ Նրանք կարողացել են ապացույցների սուղ միջոցների պայմաններում միջազգային մարմնի համար հիմնավորել, որ Թուրքիայի ներկայությունն այստեղ կա և քաղաքացիական անձանց նկատմամբ անօրինականություններին մարդասիրական միջոցներ չկիրառելուն, մարդասիրական կանոնները խախտելուն մասնակից է նաև Թուրքիան։ Սա նշանակում է, որ Հայաստանը կարող է Թուրքիայի դեմ արդեն դիմում ներկայացնել եվրոպական դատարան, այսինքն սա գործելու լայն հնարավորություն է տալիս։ Սա նաև լայն իրավական հիմքեր է ստեղծում և դիվանագետների և քաղաքական գործիչների համար, որ իրենք առավել վստահաբար ասեն այն, ինչ մինչև հիմա ասվել է, այսինքն պահանջեն դադարեցնել զինված հակամարտությունը։ Հաշվի առնելով, որ վերջին օրերին նաև ամբողջ դիսկուրսը փոխվեց և Հայաստանը սա ներկայացնում է արդեն որպես միջազգային ահաբեկչության դեմ պայքար, սա նշանակում է, որ արդեն ըստ էության բոլոր պետությունները իրավական հիմք են ստանում գործելու կամ պահանջելու Թուրքիայից։ Հիմա տեսեք, ավելի ու
ավելի շատ պահանջներ կլինեն Թուրքիային չմասնակցելու իր մասնակցությունը դադարեցնելու վերաբերյալ։ Բանը կարող է հասնել Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու։ Դա արդեն իրավական հարթությունից դուրս է, այստեղ գուցե պետք է շնորհակալ լինել Էրդողանին իր այդ հրապարակային հայտարարությունների համար, որովհետև մի հետը որոշելու համար մի բան, որը խնամքով թաքցված է, ուշադիր մարդկանց վարքագծին է հետևում։ Իսկ այս ընթացքում Էրդողանն ինչ հայտարարություն ասես, որ չի արել։ Ընդհուպ միջև ատելության խոսքը գեներացնող հայտարարություններ, զինված հակամարտությունը չդադարեցնելու վերաբերյալ հայտարարություններ։ Հաստատ Միեդում նստած դատավորներն ուշադիր այդ ամենը ուսումնասիրում են, մի խոսքով սա շատ լավ որոշում է, և ես շնորհավորում եմ այն մասնագետներին, որոնք հասան այս շատ կարևոր որոշմանը։ Մենք չենք էլ կարող 10 օր առաջ ակնկալել, որ նման արդյունքներ կարող են լինել, իհարկե չափազանց ծանր գին ենք մենք վճարում։ Ցուցիչ Արծրուն Հովանիսյանը. Երբ խոսք է գնում տասնյակ հազարավոր զորքի, Ադրբեջանի ամբողջ զույի մասին, ծովուժից, սահմանապահներից, հատուկ ծառայություններից հավաքած զորքերի հարձակման մասին, որին դու ջախջախում ես ու հետ չպրտում 1-2 դիրք, 1-2 կիլոմետր աջ ձախ, հետ առաջը ոչինչ չի որոշում, սա խրամատային 20 տարիների իրավիճակը չէ, երբ գալիս է 200 տանկ ու փորձում է, հասկանում եք, հավելեց Հովանիսյանը։ Նա տեղեկացրեց, որ հայ-ադրբեջանական սահմանին հարաբերական հանգիստ է։ ԱՀ նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը Facebook-յան իր էջում գրել է, ինչին և սպասում էինք, բոլորն այս պահին ուզում են առաջնագից շտապել հաղթանակի բերկրանքը միասին վայելելու համար, բայց դրա կարիքն ընդհանրապես չկա, տղերքի երազանքն ավելի ուշ կկատարվի, 1000 փառք հերոսական մեր ժողովրդին, այ այսպես էլ հաղթում ենք։ Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահները Իլհամ Ալիևն ու Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Լեռնային Ղարաբաղի շփման գծում ստեղծված իրավիճակը։ Սա տարածաշրջանում ռազմական գործողությունների սկսվելուց ի վեր երկու առաջնորդների առաջին խոսակցությունն է։ Ադրբեջանի նախագահ Ալիևն այսօր զանգահարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինին ծննդյան օրվա կապակցությամբ, հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Հերախոսազրույցի ընթացքում պետությունների ղեկավարները քննարկել են ԼՂ հակամարտության գոտում ստեղծված իրավիճակը։ Ալիևը և Պուտինը մտքեր են փոխանակել ռուս-ադրբեջանական հարաբերությունների հերանկարների շուրջ, ասված է հաղորդագրության մեջ։ ԱՄՆ կոնգրեսական Բրեթ Շերմենը կոչ է արել Պետդեպարտամենտին արձագանքել Թուրքիայի կողմից Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ջիհադիստների տեղակայմանը, որտեղ ադրբեջանական զորքեր նոտարերկրյա զինյալներին օգտագործում են որպես վարձկաններ Արցախի դեմ։ Այսօր ես խոսել եմ պետքարտուղարի փոխտեղակալ Ջորջ Քենթի և ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Էնդրյու Շոֆերի հետ այն հաղորդագրությունների մասին, որ Թուրքիան Սիրիայում ջիհադիստական խմբավորումների գրոհայինները հավաքագրում և տեղակայում Արցախի և Ադրբեջանի սահմանին, գրել է կոնգրեսական իր Թվիթերյան էջում։ Ես կոչ եմ արել Պետդեպարտամենտին շարունակել ճնշում գործադրել Թուրքիայի վրա, հասկացնելու, որ տարածաշրջանում օտարերկրյա գրոհայինների տեղակայումն անընդունելի է և կհանդիպի ԱՄՆ-ի պատասխանին, գրել է կոնգրեսականը։